Սուրո, եթե սենց անհանգիստ պիտի լինեիր, վարորդին ուղարկի։ Միկա, ես պետքա վստահեմ իմ աղջկան։ Եթե չեմ վստահում, նշանակում է ես իմ դասիրակությանը չեմ վստահում։ Այսինքն, դա ինչ կապ ունի։ Սիրան, պետքա վստահեմ, ես իր հետ խոսացել եմ, ինքը ինձ հասկացել է։ Պետքա վստահեմ, Միկա։ Հա, դե, եթե պիտի վստահես, գոնե այն դեմքով վստահի, որ մի քիչ հավանական լինի, թե չէ այս դեմքով ու այս լարվածությամբ ինչ որ այն չի։ Միկա, ինչի հետը չգնացիր, պետքա գնայիր հետը։ Որովհետև Սուրեն ջան, ծնողներից ոչ մեկ չի գնացել, դա տնօրենի կարգադրությունն էր, դասատուները պետքա վերահսկեն։ Հա, լավ է, վերահսկում են, մի հատ ավտոբուսը ինչա, հետը չեն կարող վերահսկեն, որ սարքի լինի։ Սուրեն, զգում ես, որ արդեն ամեն ինչին կպնում ես ու մեղադրում ես բոլորին, ավելի լավ է հանգստացի ու ճիշտ ես ասում, մի քիչ էլ վստահի այդ երեխուն։ Ես թվում է սպասենք մի Սոնան գա, տեսնենք ինչ ասում։ Ես ինչ եք սենց մոլորված կանում էլ ստեղ։ Երեխեք, մտեք ներս, դասավորվենք, որ գնենք կոֆե խմենք։ Ո՞նց դասավորվենք։ Հարցը նրանում է, որ համար չունենք։ Իբր սպասում էինք, որ բանալի բերեն։ Մեծ պարզվում է, որ այդ բանալիները գտնվում է Լևոնի, Զորի ու Մաքսի մոտ։ Իրանք է կա շատ սիրուն մտանուս, մենք մնացեք ստեղ։ Լրիվ եք ցնդել, այդ մի համարն է տեղել, ես ու Իզան պետք է քնենք։ Ոնց թե, ուզում եք ասեք, մենք ստեղ ենք քնելու։ Երեխեք, շատ տրամաբանական է, ախր ամեն ինչ մենք համար չենք ամրագրել։ Ինչ ուզում եք ասեք, ինձ թվում է վերջնական տարբերակը, որ բոլորս նույն համարում մնանք։ Մի րոպե, ոնց, այսքանով։ Ինձ է, որ իմ համար լրիվ մեկա, այս պետք ասեմ, որ ես գիշերը խռացնում եմ։ Ոչինչ, հա, ավելի լավ է քո խրոցի տակ քնենք, քան այստեղ։ Համել կողքի համարից հաստատ ավելի վատ խրոցներ ենք լսել։ Համել մի մտածեք, բրիտանացի գիտնականները խռմփոցի դեմ լավ միջոցներ են ասել։ Մարիամ, սպասի։ Երեխեք, ինձ թվում է, մենք այս իրավիճակից կարանք շատ լիքը օգուտ կանենք։ Ստե փակվենք, քնենք, էլ մնալու իմաստը ո՞րն էր։ Իբրեն ինձ հնարավորություն ունենք, էլի գնանք, թե չէ։ Լավ տղեք, մի հատ գնամ ընկեր Արամի տենամ։ Ընկեր Արամ, մենք երեխեքով ուզում ենք հավաքվենք ու խարույկ կանենք։ Մաքս, այս ժամին ինչ խարույկ։ Ավելի լավ է թող բոլորը պարկեն քնեն։ Ընկեր Արամ, հազիվ հավաքվել ենք, մեկ էլ եմս ընձ առիտ լինի, այն էլ գիշերով։ Մաքս, տեղով ես մնալ իմ սրտով չեր։ Հիմա մի հատ էլ այս ժամին գնանք երեխեքին քնից հանենք։ Ընկեր Արամ, բոլորին պետք չի համել։ Մենք մեր կոտեջ երեխեքով կհավաքվենք ու կգնանք կանենք։ Ո՞նց եք, Մաքս, ամեն ինչ նորմալ է։ Չէ, մի Սոնա, ոչ մի բան նորմալ չի։ Ինչ-ինչ է պատահել, Արամ։ Ուզում են խարույկ անեն, այս ժամին։ Բա հոց ցերեկը չի՞ն անել։ Սոնա, ավելի լավ է, բոլորս քնենք, որ վաղը գնանք մեր գործերի։ Ինչ խարույկ, ինչ բանով հավես ունեմ։ Ես օրինակ մեծ հաճույքով կնստեի խարույկի մոտ։ Բայց որ ընկեր Արամը դեմ է, ինչ կարամ ասեմ։ Դու էլ ես ուզում։ Ամենայն դեպս վերջին անգամ չեմ հիշում, երբ նման բան եղել իմ կյանքում։ Լավ, Մաքս, կարո՞ղ ես կազմակերպես։
բայց մենակ ձեր կոթեջի երեխեքին կասես, բոլորին չասես։ Մերսի, միս Սոնա ջան։ Ինչի համար, Մաքս ջան։ Նենց լավ է, էլի, ես թողնեմ, միս Սոնայի մերսի ասես։ Ես էլ քեզ եմ ասում, ապրես։ Շնորհակալ եմ, անչափ զգացված եմ։ Ցերիկային ինչ որ ունեմ Միկա։ Ինչ ունես։ Ցածր աշխատավարձով ալյուրոտ շատ դժվար աշխատանք է։ Այդ ունես դու։ Ու մեկ էլ էլի մի բան։ Ինչ։ Մարդիկ, որոնք որ ինձ ստեղ Ամեն։ Սորանը քեզ երկրորդ անգամ չի առաջարկելու այդ գործը։ Ուրեմն շանսս կորցրեցի։ Հանուն ինչի։ Ցիտավելի էր հարցս, այո։ Չէ, Վիկա, հարցը ցիտավելի չի։ Ուղղակի ցիտավելի այն, որ դու դրա պատասխանը լավ գիտես ու մեկա էլի, էլի հարցնում ես։ Չէ, լավ չեք զգում, ես գնում եմ ընկեր Արամին կանչեմ։ Չէ, Լիզա, պետք չի։ Պետք չի, ամեն ինչ նորմալ է, հեսա կանցնի։ Միստոնա, իսկ կարող է թունավորվել եք, այդ խորովածը երևի լավը չէ, ինչ անեմ, ասեք անեմ։ Լիզա, չեմ թունավորվել, ասեցի նորմալ է, հեսա կանցնի, ես գիտեմ, որ կանցնի։ Այսինքն ոնց գիտեք, որ կա։ Միստոնա, դուք… Լիզա, խնդրում եմ, ոչ մեկ ինչ ասես, հա։ Իսկ ես շատ եմ խնդրում, ոչ մեկ պետք չի իմանա։ Ու հատկապես գիտես թե ով։ Ինչի հենց Արամը պետք չի իմանա, հա։ Ինչի հենց Արամը։ Լիզա։ Ե Քներ չկա, վեր կաց։ Այսինքն ինչի համար։ Այսինքն տղաները բակում կրակ են վառել ու գնում ենք այնտեղ։ Ինչի՞։ Ո՞ւմ են ուզում վառել կրակի մեջ։ Որ ասեմ, ինձ ու քեզ կհավատաս, հա կհավատաս։ Ամեն օրը։ Բայլուն պիտի վառել մեջներից վտանգավորում ենք։ Վայ դե վեր կաց գնում ենք։ Վեր կաց։ Ես քնում եմ, արդեն քնած եմ, ասեմ ավելի։ Չես գալիս, հա։ Չես գալիս, հա։ Ասում ես չես գալիս։ Ահ, վեր կաց, հենց հիմա։ Ահ, ինչ ես ուզում, արա։ Բրդում չունեմ քեզանից։ Չէ, չունես։
Երեխեք մնացած նոր են բա։ Ես իմ պատկերացում չունեմ։ Այսքանով ենք նինելու։ Վայ, դե ձեր համար մեկ չի։ Անձամբ ինձ ամեն ինչ շատ դուր է գալիս։ Հա էլի, նստեքի ձեր համար ինչ վատ է։ Ոխ երեխեք, ինչ հավ ես է։ Այդ լիկան գնացել քնել էր, գնացի արտնացեցի, եսը կգա։ Այսա երաշտություն էլ կունենանք։ Հա, գոնե տան ցույց կտանք, որ տխուր չունենք։ Այդքանել վատ չի անցնում, հա, ոնց որ։ Երեխեք, եկեք հիմա էլ բանաստեղծություններ ասենք, հա։ Վայ, դե լավ էլի, սկսեցիր էլ մարդիկ։ Վայ, լավ էլի, Մարիա Միկջանի։ Հա, ինչ։ Հա, բայց վատ միտք չի։ Բայց ինձ թվում է, ձեզանից ոչ մեկ հիմա ոչ մի բան չի հիշի։ Դե մենք օրինակ բոլորը շատ լավ հիշում ենք Էլենի ասմունքը դասի ժամին։ Չէ, Էլեն։ Այլ Էլեն, մի բան ասմունքի լսենք։ Երեսներս դու ես պարզանելու, Էլեն ջան, գիտես։ Դու ուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, բայց ես անտեր մնամ։ Ամեն ինչ տամ, տեղ ոչ ինչ չարնեմ ու քեզ ընգեր մնը։ Դու իմ արև նարար, ուզեցիր, որ ես շնորակալի։ Ես անարև մնը, բայց քո բախտի համար արև ագալինը։ Հացակներեք։ Դու ուզացիր, որ ես կեզ թողնեմ ու գնեմ, այս եվ քոնը լինեմ։ Արդյունքի ու սկի մջ մնամ, քո տոնը լինեմ, դու ուզեցի, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եվ ինեմ մնամ,
Քեզ ուրիշին տվի եւ չուզեցիր անգամ որ ես իմը մնամ։ Ինձ գներեք, ես շատ հոգնած եմ։ Գնամ բարի գիշեր։ Մաքս երկար ես նստած մնալու։ Գնա։ Գոնե բարի շա։ Թե չես ամեն ինչը անիմաստ կլինի։ Այսինքն։ Ինչը պետք է անիմաստ լիներ։ Հեչ, անկապ ասեցի։ Կրակը հանգավ։ Ասենք։ Երկար ենք ես մնալու էլ։ Նա չտարա ինձ պարտո, ող, թղթու ես մեղավոր։ Ես ինչում եմ մեղավոր։ Որտես չպախներ չէ իրենք։ Ահ, որտես չնք դա իր հետևիցս չէի պախնը։ Դա ինչ անեի, թող էի գելերն ու արջերը կեզ ուտեի։ Դա ինչ ստաս նայում, չգիտես որ ես Դիլիջանի անտարնել նա աղջիկ չէ։ Ստեղ գելու գազանները լիկն է։ Վայլավ հասկացանք։ Չէ, որ միջով իմա եկաս չնայում։
Սա Չինգաչուկովն է։ Հելք է։ Ստացվեց։ Պասեն։ Բավոր չարկանա։ Բավոր չստացվի։ Մեկ, երկու, երեք։ Ես ինչո։ Սկսվեց։ Սպանելու եմ, կախելու եմ լուստրայից։ Հանգիստ դղեք, հանգիստ, իմա պետք է սպասենք մինչև կնեն ու գնակ։ Չեն գալիս։ Սրանք հաստաց պասում ենք կնենք։ Երեխեք մի ռոպե չենք կնում։ Իվ, ոնց, բայց կդիմանանք։ Դիմանալը չգիտեմ, բայց մի ռոպե չպիտի կնենք, որովհետև հենց կնեցինք հաստատ վրաժանուցելու։ Երեխեք, չոր մեկը կասի ժամը քանիսնա։ Աստված գիտի քանիսնա։ Ժամը իննա։ Առավոտ վայիննա։ Երեխեք, տղերքը տենց էլ չեկան։ Երեխեք, սպասեք մի հատ, սպասեք գնամ, տեսնեմ ինչ կատար։ Սպասի ես էլ գամ, մարեմ եք մի ռոպե։ Բա, ծներ ես։ Ենը վեր կաց։ Հակուր օդի նստեն։ Հա, արժի դրսում կոֆե խմել։ Տիր միտքա։ Այս ինչ էր։ Այս իրանք էին ու իրանց հեչ պետք նել չէր։ Ով, երեխեք, ես գնում եմ քնեմ, բարի գիշեր։ Ես հենց տավալ կքնեմ։ Կասա ես երբ էի ձեր խելքին ընկել, որ ես որ ենքա։ Արի գնենք հնենք։ Հայ մի հել է լիզամի։ Հայ եստա։ Պապի։ Հա։ Ես ուր ես գնում։ Բանք պտի գնեմ։ Լևոնի հաշպե համար ետ կապոց բան ունեմ չշտելու։ Իչպր անանգիստ ես, հա։ Է, տղաճան, կանի հորը տաչկի հետ փողերի վրա լևոնին հանգստություն չկա։ Դրա համար պետք ամեն ինչ չշտեմ, ամեն ինչի պատրաստ լինեմ։ Դու էլ էլ դուրս գալի։ Հա, ուզում գնամ մամա հետ խոսամ, մամային տուն բերեմ։ Ապրես, հավատա դա հիմա շատ ճիշտ որոշումա։ Հուսով եմ, դեն ես չէ, որ պետք է միշտ մամային տենց թաքցնեի։ Մամայի համար այդպես շատ լավ կլինի։ Լավ, արի, արի քեզ տանեմ, հետո ես կգնամ պապի։ Արի։ I'm not afraid, we can read you.
Եվ սաղկի շաչ ենք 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 Հա, պատրաստ մեզ են սպասել Դե կարևորում ենք լավ քնել ենք ենք Տոմա Մա Տոմա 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 ինչ է եղել Ուր է մամա Դավիթ Տիկին Լիլին Լիլին տարան Երկաց Տոմա ով ա տարել Ես չգիտեմ Տոմա պատմի ինչ է եղել Լույսը նոր էր բացվել, դուրը ծեծեցին, ասեց ներքևի հարևան մեջ, որ խողովակների հետ խնդիր կա։ Հետ ժամին։ Ասեցին տուն ջուր ա լցվում։ Հետո։ Հետո դուրը բացեցի երկու տղամարդ էին, հրելով անցան ներս, Տիկին Լիլին հետ պայն ընջարանից դուրս եկավ։ Մամա հետևից էին եկի, հա։ Մամային էի մանգալից։ Հա։ Ես փորձեցի խանգարեմ, բայց ինքդ ես տեսնում։ Վերկաց, Վերկաց քեզ տանեմ հիվանդանոց։ Դավիթ, մամայիդ են տարել, հիմա հիվանդանոցի ժամանակ չի, պետք ա մամայիդ գտնել։ Դու գիտես հավա մամային տարել։ Հա, բայց ինչի ես ձևով։ Որովհետև իք ուրի ձև չի կարողանում, ուրի ձև չի գիտի։ Դավիթ, Տիկին Լիլին չեն վնասի, չէ։ Ես ինքս հիվանդանոց կգնամ, դու գնա մամայիդ գտի, ինձ էլ կզանգես։ Սամեն ինչի մեջ ես եմ նրավոր։ Ես ես պետք չթողեի, մենակի պատճառով ա, որպես վիճակում ես։ Ոչ, ես նորմալ ա։ Չէ, Տոմա, դու մեզ բոլորից լավ ես վերաբերվել մեզ, մամային։ Ես հիմա քեզ չեմ կարա ասես թողեմ։ Վերկաց։ Ալի։ Լավ է եկար, աղջիկ ջան։ Ով դե արթնացանք, տենց էլի, եկանք։ Բայց լավ ուշացաք։ Պապ կլինի ես բարձանամ քնեմ։ Ինչ է այդքան հոգնած ես, հա։ Դե գիշերը չենք քներ էլի, աղջիկների հետ ոնց որ խոսացել ենք, տենց ամբողջ գիշեր չենք քնել։ Իսկ ամեն ինչ նորմալ էր, բացի անսարք ավտոբուսից իհարկե։ Հա, պապ ջան, շատ լավ անցավ, ամեն ինչ կարգին ա։ Լավ, դու գնա հանգստացի, ես երեկոյան կգամ կխոսանք։ Տանն ես չէ լինելու։ Դուր չեմ գալու տանից։ Լավ։ Եթե դու ինձ մի անգամ էլ ես ստիպել, որ դեբիլների հետ տեղ գնամ, լուրջ եմ ասում, կկախվեմ։ Ես բան չեմ հասկանում։ Բայց ինչի պտի ավտոբուսը պճանար, հմ? Միշտ էտ ընկերության հետ ենք համագործակցել, վստահելի ընկերությունը, ինչ է եղել չեմ ասկանում ես։ Դու հասկանում ես, որ ես ամբողջ գիշեր մի վարկեն չեմ կնել։ Չհասկացա, ինչի։ Սոնան ասաց, նորմալ մարդավարի հյուրանոցում եք տեղավորվել։ Հա, նորմալ հյուրանոց էր, բայց ամբողջ գիշեր չեն կնել, նստել, սպասել ենք, հասկանում ես։ Չհասկացա, ո՞ւմ։ Տղաներին։ Բան չեմ հասկանում, ոնց։ Մամա, դե սպասում էինք, որ կգան են էլ է ապուշները պարկել ու քնել էին, հասկանում ես։ Ես գնում եմ վերև քնելու, ա։ Ա, Սոնա։ Ուրեմն եսպես վաղն առավոտյան ամիջապես գալիս ես իմ աշխատասենյակ, եղավ, Արամին էլ ես ասում, եղավ, լավ, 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 բան չեմ հասկանում, ոչ մի բան ես չեմ հասկանում, բան չեմ հասկանում ես.
Էլե։ Ես նոր ես գալիս։ Սաշ, ի՞նչ ես անում ստեղ։ Էլեն, ի՞նչ ես ժամին գալիս դու։ Հա, որովհետև Ֆայ, բայց մի րոպե դու ինձ չասեցիր ի՞նչ ես ստեղ։ Թարգմանությունների հետ ամեն ինչ նորմալ էր, չէ՞, ես երեք սաղ ուղարկել եմ։ Հա, ամեն ինչ նորմալ է, բացի նրանից, որ դու այս ժամին ես տուն եկել ու ամբողջ գիշեր տունը չես եղել։ Հա, բայց մի րոպե դու որտեղից գիտես։ Որովհետև Իրիգունվանից տեղ եմ կանգնած։ Գիտես, մենք այդ երեխեքի կողքը մեզ հասուն ու կայացած ենք զգում։ 17-18 տարեկաների կողքը մենք մտածում ենք, որ մենք ավելի շատ բան ենք հասկանում կյանքից, հարաբերություններից, բայց դա ինչ չի։ Իրանք գիտեն ուր են գնում։ Մանավանդ սիրո արդյունք։ Հա ոնց էլ է։ Սաշ ուղղակի ոտքս բոլորել եմ, իրոք բան չկ։ Մաքսնել է եկել։ Ինչ արել Մաքսը, որ Էլենը միջև հիմա չի ուզում իր դեմքը տենա։ Դու էլ չգիտես։ Գիտեմ։ Չես ուզում ասես։